Պարոն Վարդապետյան, մեկնարկեց Հայաստանում Ղրիմի օրերը, հետարկեց ձեր տեսակետը, հա, այս միջոցառումների հետ կապված։ Անկեղծ ասած, ես չափազանց ոգևորված եմ եւ շատ բարձր եմ գնահատում այս միջոցառումը եւ կարեւորում եմ ոչ միայն հայ Ղրիմյան հարաբերություններում, որ գոյություն ունի, այլ սա հայ-ռուսական հարաբերությունների ամիջական ջերմության հետևանք, ընթացք կարելի է անվանել։ Եվ այն հարցերը, որ քննարկվում էր այս լսարանում, բազմակողմանի սկսած համագործակցություն, մշակույթի, տուրիզմի, առողջապահական տուրիզմի ոլորտներում, ինչու՞ չէ նաև փոխադարձ արտադրանքների ցուցահանդեսի և համագործակցության համատեքստում, կարծում եմ լրջագույն հեռանկարներ են ուրվագծվում մեր հարաբերություններում։ Եվ այստեղ անչափ ուզում եմ կարևորել Հայկ Բաբուխանյանի բացառիկ դերը, ում ակտիվ ճանկերով կազմակերպվեց նաև այս միջոցառումը։ Կարծում եմ, սա այն մեկնարկն է, որ դեռ ապակայում մեզ նոր հաճելի անակնկալներ է մատուցելու։ Այնպես որ ոգևորությունս բարձր է և համոզված եմ այս նախաձեռնության լուսավոր ապակային։ Պարոն Վարդապետյան, Ղրիմի փորձը որքանով կարող է մեզ ճիշտ դասեր քաղել նաև Արցախի հարցում, ինչ կասեք այս մասին։ Կարծեք, թե այդ առումով մենք նաև բախտակից պետություններ ենք, որովհետև ինչպես Արցախը, այնպես և Ղրիմը, ինչպես Արցախը պատմական Հայաստան է և այնպես և Ղրիմը, այո, և այս բախտակցությունը մեզ կարող է ավելի ջերմացնել, և ես ակնկալում եմ, որ ոչ միայն Հայաստան, Ղրիմ հարաբերությունները պետք է ջերմանան, այլ ուղղակիորեն դա պետք է Ղրիմ Արցախ հարաբերություններին վերահասցեագրենք, և այդ ընթացքը նույնպես կարծում եմ խոստումնալից է լինելու։ Պարոն Գրիգորյան, այսօր մեկնարկեց Ղրիմի օրերը Հայաստանում, հետաքրքրեց ձեր կարծիքը այս միջոցառումների մասին, որին մասնակցում եք նաև դուք։ Շնորհակալություն, առհասարակ ես ողջունում եմ բոլոր տեսակի ռուս-հայկական միջոցառումները, հաշվի առնելով մեր շատ խորը և դարավոր մշակութային կապերը և նաև տեսանելի ապագան միասին, քանի որ Հայաստանի անվտանգությունը այսօր անբաժանորեն կապված է Ռուսաստանի դաշնության հետ, և բոլոր տեսակի միջոցառումները, կլնեն դրանք ռազմական ոլորտում, կլնեն ոլորտային ինչ-որ մասնագիտական հարցերի վերաբերյալ կամ պարզապես մշակույթային միջոցառումներ, իմ կողմից ողջունելի են, և ես հույս ունեմ, որ սա նման միջոցառումները կկրեն շարունակական բնույթ։ Այսօր դա շատ կարևոր է նամանավանդ այն համատեքստում, որ բազմաթիվ իրենց քաղաքական գործիչ համարող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոշները այլ հանրապետությունների և երկրների քաղաքացիներ, իրենց ցույց են տալիս ցեղ շպրտել հայ-ռուսական համագործակցության, դարավոր բարեկամության վրա, ինչպես նաև մանիպուլացնում են պատմական տվյալները, այն ինչ որ եղել է, և մեր հանրությանը ապատեղեկացնում են, բորբոքելով հույզերը և փորձելով Ռուսաստանի դաշնությանը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետության թշնամի, որոշները նույնիսկ ներկայացնում են Թուրքից ավելի վերան թշնամի, և ես գտնում եմ, որ նման իսկ միջոցառումները կոչված են լույս սփռել հայ-ռուսական համագործակցության իրական պատկերը, ներկայացնել մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ռուսաստանի դաշնությունում և Սփյուռքում։ Պարոն Ջամալյան, այսօր մեկնարկեց Ղրիմի օրերը Հայաստանում, դուք մասնակցում եք այս միջոցառումներին, հետարկեց ձեր կարծիքը այն, ինչ որ տեղի ունենում այսօրին Հայաստանում։ Տեսեք, նախ շատ կարևոր եմ համարում միջոցառումը, և առհասարակ բոլոր այն միջոցառումները, որոնք կոչված են ամրապնդելու հայ-ռուսական քաղաքակրթական կապերը, շատ կարևոր են, շատ կարևոր են, որովհետև այդ կապերը կտրելու ուղղությամբ մեր թշնամիները աշխատում են հետևողականորեն, հիմա էլ են աշխատում,
դուք շատ լավ գիտեք, որ Վարձու հակառուսական քարոշությունը հիմա էլ ըստ էության արկա է, ավելին ասեմ թափ է հավաքում, եւ մենք խնդիր ունենք մեր հատկապես երիտասարդների մոտ շատ պարզ, թվում է թե շատ ակնհայտ մի ճշմարտություն ընկալելի դարձնելու, որ եթե հայ-ռուսական դաշինքը խարխլվեց, եթե հայ-ռուսական դաշինքը չլինի, հայոց պետականություն էլ չլինի եւ հայի քաղաքակրթական տեսակ էլ չլինի։ Հիմա որպեսզի ինձ մեր լսող մեր հայրենակիցները չմեղադրեն, թե մենք այսպես մեր հույսը կապում ենք Ռուսաստանի հետ միայն, ոչ, բնավ, ես գտել եմ միշտ, հիմա էլ եմ ասում, որ հայ-ռուսական դաշինքը սա հավասար գործընկերների դաշինք է, եւ այդ հավասարությունն է, որ ուժ է տալիս թե մեզ, թե ռուսական կողմին, որովհետեւ հզոր ու ուժեղ կենսունակ Հայաստանը Ռուսաստանին պետք է նույնքան, որքան հզոր ու կենսունակ Ռուսաստանը Հայաստանին, եւ շահերի, ստրատեգիական շահերի համատեղվելը, զուգամիտվելը, եւ նույն ժամանակ մեզ միասին կապող քաղաքակրթական այդ ընդհանրությունը մեր դաշինքը դարձնում են կենսունակ, եւ այդ դաշինքը իրոք շատ մեծ ուժ է իրենից ներկայացնում, եւ այն ուժերը, որոնց ձեռնտու է Ռուսաստանի մասնատումը, թուլանալը, այդ նույն ուժերին էլ ձեռնտու էր Արցախի կորուստը, Զանգեզուրի կորուստը, հայոց պետականության ուղղակի այնքան թուլացումը, որ Հայաստանը դադարել լինել սուբյեկտ, ահա այդ ուժերին այդ դաշինքի հզորությունը վախեցնում է, եւ նրանք ամեն կերպ փորձում են, հիմա էլ փորձում են խարխրել այն, հա, այդ դաշինքը խարխրել։ Կարծում եմ, որ մեր այն ու ամենայնիվ մեր ժողովրդի իմաստությունը իրեն չի դավաճանի, եւ մեր հեռանկարը կուր հայ-ռուսական դաշինքում է, դաշինքն է, որ կարող է ապահովել կենսունակ հայոց պետականությունն այստեղ, եւ վստահ եմ առավելքան ազատագրված Արցախի հեռանկարը նաեւ ապահովել։ Տիգինալ Չաջան, այսօր մեկնարկեց Ղրիմի օրերը Հայաստանի միջոցառումները, որին դուք մասնակցում եք, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը գնահատականը։ Գիտեք, եկել են շտկումների ժամանակները, մենք շատ մեծ թույլ տվեցինք առանց հաշվի առնելու մեր պետության շահերը, առանց հաշվի առնելու թե ովքեր են մեր բարեկամները, ովքեր են մեր ճշնամիները, ինչ որ խայծեր կուլ տվեցինք, եւ ահա հասել ենք այն հանգրվանին, որին հասել ենք, եւ այսօր ժամանակն է, որպիսի մենք մի տեսակ արթնանանք, սթափվենք, հա, շատ ենք կրկնում այդ բառը սթափվել, բայց այնուամենայնիվ այդպես է, հա, եւ մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել, որոնք են մեր վրիպումները, և ինչ քայլեր պիտի կատարենք, որպիսի մենք կարողանանք այս բարդագույն վիճակից դուրս գալ, որովհետև երկիրը, գիտեք, մի տեսակ շատ թեթևամիտ ձևով մտավ այս իրավիճակի մեջ, պետական մտածողության, կարծես, սպառ բացակայության պայմաններում։ Հիմա ես շատ դրական եմ վերաբերում այս կարգի, ուրեմն, միջոցառումներին, հանդիպումներին եւ այլն, ինչը թույլ է տալիս ավելի իրատեսորեն նայել մեր շուրջը, հասկանալ, ովքեր են մեր բարեկամները, ովքեր են մեր ճշնամիները, ում հետ մենք ճանապարհ ունենք անցնելու որպես երկիր, ովքեր են ստրատեգիական տեսակետից մեզ ավելի մոտ կանգնած երկրները, եւ միայն այսպես լրջագույն մոտեցումներով մենք կարող ենք իրավիճակը փրկել, եթե ոչ, ուրեմն ոչ մի լավ բանի չսպասենք, համախմբումներ են պետք, պետք է առողջ ուժերի արտնացում, առողջ ուժերի, ուրեմն, միավորում, ճշգրիտ, ուրեմն, հարցերի շուրջ։ Գինալ Չաջան, ինչ է կարծում, արդյոք հոգեբանական նաև ասպեկտներ կար, որ Ղրիմը կարողացավ, հա, իր մեջ ուժ գտնել եւ վերամիավորվել մայր Ռուսաստանին, իսկ Հայաստանն ու Արցախի վերամիավորմանը այդպես էլ իրականություն այն չդարձավ։ Գիտեք, զուգահեռները կան, իհարկե, կան զուգահեռները, եթե մենք այս մասին խոսեինք մի տարի առաջ, մենք հանգիստ սրտով կարող էինք ասել, որ մենք Արցախի հարցը փաստաթյուրին լուծված է եղել, ես չգիտեմ, ինչ-ինչ վրիպումներ, ուրեմն, քաղաքական տեսակետից, հա, ընդունել, միավորել Հայաստանին, չգիտեմ ինչ վրիպում է եղել,
վրիպում է եղել եւ մենք իրավունք չունենք մեր ռազմավարական պարտներին մեղադրել այնպիսի հարցերում, որտեղ նախ եւ առաջ ինքներս մեզ նայենք, տեսնենք թե գուցե մենք ենք սխալվել։ Այնպես որ այո, այս պահին մենք ընդհանրապես ընկճված ենք, ընդհանրապես ուրեմն մի տեսակ մեր արժանապատվությունը շատ վիրավորված է եւ այն ինչով մենք ապրում էինք, պարտ էինք ու արժանապատիվ էինք, որ Արցախ ենք ազատագրել, հիմա ցավոք սրտի մենք ունենք լրջագույն կորուստներ եւ օրեցօր այդ կորուստները ավելանում են, եթե մենք տեղ չկանգնենք մեր ճակատագրին։ Պարոն Այվազյան, այսօր մեկնարկեց Ղրիմի օրերը Հայաստանի միջոցառումների շարքը, դուք մասնակցում եք, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը գնահատական։ Դե երբ որ Ղրիմը վերամիավորվեց Ռուսաստանի հետ, պատմական արդարությունը վերականգնվեց եւ այն հողը, որը որ անօրինական էր կծվել Ուկրաինային, իդեպ Ռուսաստանի դատախազությունը իրավական գնահատական տվել էր դրա մասին, հանրակրթվեի միջոցով վերամիավորվեց Ռուսաստանի հետ։ Ցավոք սրտի Հայաստանի իշխանությունները վերջին Արցախյան պատերազմի ընթացքում ճանաչեցին Արցախը, այսինքն չունեցան նույն համարձակությունը, մեղմ ասած, իսկ իրականում միտումը, եւ չճանաչեցին Արցախի անկախությունը կամ այդ վերամիավորումը Հայաստանի հետ, այսինքն եւ միտումնավոր տարան պարտության եւ չճանաչեցին Արցախը։ Այս առումով Ռուսաստանը, կարծում եմ, կամաց-կամաց մաս առ մաս հավաքում է 1945 թվականին Յալտա եւ Պոցդամի կոնֆերանսներով ամրագրված ԽՍՀՄ սահմանները, այսինքն այդ Պրեդնեստրովյա մուտքը, իրենց զորքերի տեղակայումը, Արցախ զորքերի մուտքը, նաև Օսեթիա իրենց զորքերի մուտքը ապված է նրա հետ, որ Ռուսաստանը նաև փորձում է վերականգնել իր, այսպես ասենք, պատմական արդարությունը եւ նաև իրավական, չէ՞ որ երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները ընդունել են բոլորը, այդ թվում նաև Միացյալ Նահանգները։ Իսկ այսօր իրավաբանները Ռուսաստանում ընդդում են, որ ԽՍՀՄ փլուզման որևէ իրավական հաստատուկ գոյություն չունի, այսինքն ԽՍՀՄ-ը իրավաբանորեն գոյություն ունեցող պետություն է։ Եթե գոյություն ունի, հետևաբար աշխարհը ճանաչել է ԽՍՀՄ սահմանները 45 թվականի Յալտայի Պոցդամի կոնֆերանսներով։ Հետևաբար Ռուսաստանը ձգտում է այդ արդար պատմական արդարությունը եւ եւս վերականգնել։ Եվ Ղրիմը դա քայլերից մեկն է, որը որ արվում է։